Բարև ձեզ այս Կիրակի Զինուժի հերոստատաղավարում հարցազրույցի թեման 2014 թվականի ձմեռային զորակոչն է։ Իսկ իմ զրուցակիցներն են Հանրապետական Զինկոմիսարիատի զորակոչային բաժնի պետ գնդապետ Արմեն Ավթանդիլյանը և զինված ուժերի ռազմաբժշկական վարչության պետի տեղակալ փոխգնդապետ Հարություն Գալստյանը։ Բարև ձեզ, պարոնայք։ Պարոն Ավթանդիլյան, հետաքրքիր է զորակոչի բուն գործընթացը 2014 թվականի ձմեռային զորակոչի երբ է սկսվելու և զորացրումը երբ է իրականացվելու։ Համաձայն զինապարտության մասին օրենքի եւ այլ ընդրանքային ծառայության մասին օրենքների, ինչպես նաեւ Հայաստան Հանրապետության նախագահի հրամանագրի, Հայաստան Հանրապետության կառավարության որոշումների 2014 թվականի ձմեռային զորակոչը իրականացնելու ենք 2014 թվականի դեկտեմբեր, հունվար, փետրվար ամիսներին։ Բուն զորակոչը զորակոչիկներին զորակոչել ենք Հանրապետական հավաքակայան հունվարի 8-ից հունվարի 31-ը։ Ինչ վերաբերում է զորացրվողներին, զորացրման աշխատանքները իրականացվելու է դեկտեմբերի 15-ից հունվարի 25-ը ներառյալ։ Այսինքն զորակոչը կհամընկնի ամանորյա տոներին, այս առումով կարծում եմ պետք է տեղեկացնել, որպեսզի մեր զինակոչիկների հանդեպ հատուկ ուշադրություն լինի ընտանիքներում, երևի թե խմիչքի, ալկոհոլի օգտագործման, ինչպես նաև տարատեսակ ուտեսների օգտագործման հետ կապված։ Եվ բացի այդ, կարևոր է նաև պատվաստումների խնդիրը։ Արդյոք այս զորակոչի ընթացքում, պարոն Գալստյան, կրկին հավաքակայանում կլինեն պատվաստումներ։ Պաշտպանության և առողջապահության նախարարների համատեղ հրամանով այս տարվանից պատվաստումներ իրականացվել են երկու փուլով, ընդգրկելով նաև զինկոմիսարիատները, և համապատասխանաբար զինկոմիսարիատների կողմից իրականացված պատվաստումների գործընթացից դուրս մնացած ժամանակավոր հակացումներ ունեցող կամ ինչ-ինչ պատճառներով ներկա չգտնված զինապարտներին պատվաստումները կիրականացվեն ու աննշան քանակներով նաև կենտրոնական հավաքակայանում։ Իսկ հետազոտման աշխատանքները զորակոչիկների այս պահին ինչ փուլում են։ Ներկադրությամբ զորակոչի ենթակա անձնակազմը ամբողջությամբ հետազոտված է։ Նրանք բացի այդ զորակոչելուց հետո զորամաս ներկայանալուց անմիջապես հետազոտվելու են զորամասի բժշկական ծառայության ուժերով, և դրանից հետո ադապտացիոն շրջան անցնելուց հետո շուրջ 1-2 ամիս հետո, եթե կլինեն առանցին խնդիրներ ունեցող զինապարտներ, դրանք կներկայացվեն նաև կենտրոնական ռազմաբժշկական հանձնաժողովի արտագնան նիստերին։ Հետաքրքիր է, բարբերաբար բոլոր զորակոչերի ընթացքում անդրադառնում ենք իհարկե այս հարցին, բայց կուզենայի, պարոն Ավթանդիլյան, եւս մեկ անգամ նշենք, թե ինչպես է իրականացվելու արտասահմանում բնակվող քաղաքացիների ծանուցման, զորակոչման աշխատանքները։ Արտասահմանում բնակվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների զորակոչի եւ ծանուցումը իրականացվում է համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարության 657 կառավարության որոշումով։ Ստույգ տրված է կառավարության որոշման մեջ իրականացնում ենք հյուպատոսական և դիվանագիտական մարմինների միջոցով։ Այն քաղաքացիները, որոնք բնակվում են արտասահմանում, եթե ունեն փաստաթղթային ինչ-որ խնդիրներ, կարող են դիմել դեսպանատուն, իրենց երկրի դեսպանատուն, ստանան հայրենիքի վերադարձման անձնագրեր, վերադառնան, որպեսզի կարողանան զորակոչվեն Հայաստանի Հանրապետական զինված ուժեր ծառայելու համար։ Ահա, իսկ այն քաղաքացիները, որոնց 27 տարին դեռ չի լրացել, հայերը զորակոչման ենթակա են, այսինքն դեռ Հայաստանի Հանրապետություն ներկայանալու դեպքում արդյոք որևէ խնդիր կունենան։ Այն զինակոչիկները, որոնք խուսափել են, որոնց նկատմամբ հարուցված է քրեական գործեր, գտնվում են հետախուզման մեջ, համաձայն Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի հրամանի, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանների, նրանք հետ վերադառնալով Հայաստանի Հանրապետություն, եթե ցանկություն կհայտնեն ծառայելու Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, 3 օրյա ժամկետում կդադարեցվի նրանց վերաբերյալ բոլոր տեսակի հետապնդումները, կզորակոչվեն զինված ուժեր հետագա ծառայության։ Ոչ մի խնդիր, ոչ մի խնդրեմ չի լինելու։ Իսկ այն անձիկ, ովքեր ունեն երկխաղաղակացիություն։ Երկխաղաղակացության մասին օրենքով երկխաղաղակացին պարտավոր է ծառայել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, անկախ այլ պետության զինված ուժերում ծառայել է թե ոչ։ Վերաբերում է այն քաղաքացիներին, որոնք միջև Հայաստանի Հանրապետության զինված, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ընդունած այլ պետության քաղաքացին ազատվում է զինվորական ծառայությունից, բայց եթե ի սկզբանե եղել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դարձել է այլ պետության քաղաքացի, համարում է երկխաղաղակացի, իսկ երկխաղաղակացի մասին օրենքով մեր երկխաղաղակացիները պարտավոր են ծառայելու Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։
Իսկ եթե հետազոտման ընթացքում պարզվում է, որ առողջական վիճակի հետ կապված խնդիրներ ունի զինակոչիկը, ինչ տարգետում է տրվում, բուժումը ինչ ժամանակահատվածում է իրականացվում։ Նախազորակության հետազոտությունների ընթացքում, եթե տվյալ հիվանդությունը կամ հիվանդագին վիճակը ենթակա է տարգետման, նախնական տրամադրում է տարգետում մինչև 3 տարի ժամկետով, և հետագայում 21 տարեկանում ևս մեկ հետազոտություն անցնելուց հետո ըստ առողջական վիճակի կարող է տրվել նույնպես տարգետում։ Առանձին հիվանդությունների դեպքում զինապարտը, եթե ունի որևիցե ախտաբանական վիճակամ հիվանդություն, որը ենթակա է հանելու հաշվառումից, միանգամից հաշվառումից հանվում է անպատասխան օդվացի համաձայն, որը կարգավորում է Պաշտպանության նախարարի 410 հրամանի համաձայն 13 թվականին։ Ավելացնեմ կապված այդ հարցի հետ, համաձայն Պաշտպանության նախարարի 410 բժշկական հրամանի զինակոչիկներին տրվում է տարգետում 3 անգամ մինչև 1 տարի ժամանակով։ 3 տարի, 1 անգամ 3 տարի ժամանակով։ Զինակոչիկի տարգետման ժամկետը լրանալուց հետո 3 անգամ մինչև 1 տարի, զինակոչիկը 4-րդ անգամ ներկայանալու դեպքում կամ հաշվառվում է պահեստազորում կամ ճանաչում է պիտանի զորակոչվելով զինված ուժեր։ 1 անգամ 3 տարի տրված ժամկետը լրանալուց հետո զինակոչիկը փորձակնության արդյունքում կամ ճանաչում է պիտանի զորակոչում է զինված ուժեր կամ հաշվառվում է պահեստազոր, ենթակա է վերազնման 5 տարի հետո։ Իսկ զինվորի կարգավիճակում արդեն, երբ նա ժամկետային զինծառայող է, ինչ սոցիալական արտոնություններ են ստանում նրա ընտանիքի անդամները, այդ թվում նաև բուժապահովության մասին կուզենայի խոսեիք։ Ուրեմն զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների բուժապահովման կարգը սահմանված է զինծառայողների սոցիալական պաշտպանության մասին օրենքի համաձայն և այդ կառավարության համապատասխանաբար 318 և 806 որոշումների համաձայն։ Ժամկետային զինծառայողների, այսինքն զորակոչի ենթակա 2 տարով զորակոչված զինծառայողների ծնողները կարող են օգտվել բժշկական սպասարկումից դիմելով տարածքային պոլիկլինիկական ծառայություններ, ինչպես նաև կայազորային հոսպիտալներ կամ այլ գերատեսչական ուժական հաստատություններ, այդ թվում նաև ռազմամշակական վարչություն։ Ռազմամշակական վարչության կողմից ուղեգրման ենթակա են նորագույն տեխնոլոգիաները, թանկարժեք ուժական հետազոտությունները, մնացած բոլոր դեպքերում ստացիոնար հետազոտումները իրականացվում են այդ ամբուլատոր պոլիկլինիկական ծառայությունների կողմից տարածքային կամ իրենց մոտակա գտնվող ռազմամշակական հաստատությունների կողմից, հոսպիտալների կողմից։ Պարոն Ավթանդիլյան, սակայն ես տեղյակ եմ, որ նաև ուսման վարձի հետ կապված որոշակի արտոնություններ են ունենալու նրանք, ովքեր արդեն 2 տարից առայել են զինված ուժերում։ Հարցի վերաբերյալ պատասխանեմ, այն զինակոչիկները, որոնք զորակոչվում են և ծառայելու են առաջնագծում կամ ծառայել են առաջնագծում, մարտական հերթապահություն են իրականացրել, այո, իրականում ուսման վճարը 50%-ով սեղջվում է։ Այսքանով ամփոփում ենք այսօրվա զրույցը, իսկ ձեզ մտահոգող այլ հարցերով կարող եք դիմել Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչություն զանգահարելով 29 46 99 հեռախոսահամարով։ Իսկ ձեր բարձրաձայնած հարցերին կպատասխանենք զինուժի առաջիկա թողարկումներից մեկում։ Առայժմ